Սարգսյան նորից արթնացրեց ընդդիմության մեջ տարանջատման այս թեզը։ Աղվան Վարդանյանն անգամ գնացել էր հասել 2008 թվական, նշել, որ երկրորդ եւ երրորդ նախագահների տարանջատման պրոցեսը մեկնարկել է հենց 2008-ից։ Համամիտ եք այս տեսակետին։ Ես մի քիչ տարակուսանքով եմ հետևում իմ գործընկերների եւ ընկերների որոշ նմանատիպ հայտարարություններին, որովհետեւ 2025-ի փետրվարին նրանք առաջին անգամ խոսեցին տարանջատման մասին, մենք իսկույն համաձայնվեցինք, տարօրինակ է, որ մինչև մայիս այդ խոսակցությունը շարունակվում է։ Էլ չեմ կարող հասկանալ ում են ուզում համոզեն մի բանի մեջ, որի հետ մենք արդեն համաձայնել ենք։ Գուցե հասարակությանը, որ այդպես էլ չի հասկանում, թե ինչու մեր ընդդիմադիր գործընկերները գնացին այդ քայլի, ինչևէ, տարանջատվելով տարանջատվեք, պրծել է այդ թեման, անիմաստ քննարկումները, հիմնավորումները ես չեմ հասկանում ինչի համար են, մանավանդ որ երբեմն այդ քննարկումներից նմանություն եմ ստանում ամուսնալուծված զույգի, որը անգամ բաժանվելուց հետո սկսում է իր մասին բամբասել։ Քիչ է բամբասում են, մի հատ էլ ընդհանուր կուտակած կապիտալը փորձում է մեկ կողմ քաշի իր կողմ, քիչ է դա է ուզում անի, մի հատ էլ այն մյուս կողմի առանձին կուտակած կապիտալն էլ է ուզում անի։ Պետք չի, կարծում եմ, նման բաներ ասել։ Ինչ վերաբերում է պարոն Վարդանյանի դիտարկմանը, որ 2008-ից տարանջատում են, գուցե պարոն Վարդանյանի հետ անձամբ էլ զրուցեմ, երբ որ գալու լինի այցելության, բայց իմ գնահատականը հետևյալն է, կամ ինքը վերանայում է իր քաղաքական ճանապարհը, որովհետև 2008-ին ինքը Դաշնակցության անդամ էր, երեք անգամ մեզ հետ կոալիցիա է ստորագրել, երկու անգամ անձամբ ինքը, կամ էլ քար է նետում իր նախկին կուսակցության հասցեին, որը փաստորեն մասնակցել է տարանջատման գործընթացին երկրորդ նախագահից։ Չգիտեմ, չեմ հասկանում, կգա կխոսենք։ Պարոն Աշոտյան, նաև Մոսկովյան պարադի և դրան հաջորդած հանրային հեռուստաընկերության տարբեր եթերների մասին ձեր դիտարկումները։ Մոսկովյան պարադը, գիտեք, բացի նրանից, որ ես այնուհանդերձ պատկանում եմ այն սերնդին, որը և հուսով եմ այդ սերունդները կվերարտադրվեն միշտ, որը հպարտություն է զգալու իր ազգային հերոսների, 300 000 նահատակների, հարյուրավոր շքանշանակիրների, գեներալների, մարշալների համար։ Ինձ համար պարզ էր հետևյալը, որ եթե, այսպես ասած, մայիսի 9-ի խորհուրդը Հիտլեր կապուտն է, ապա Նիկոլ Փաշինյանի դեպքում իր այցը ստացվեց Նիկոլ թարս կապուտ։ Ինչու՞, որովհետև մենակ Նիկոլը կարող էր ԵՄ-ի նախազգուշացումը անտեսել, դժգոհություն առաջացնել, գնալ Մոսկվա, այնտեղ էլ դժգոհություններ առաջացնել, իտավո երկու կողմն էլ դժգոհեն։ Դա միայն Նիկոլը կարող էր անել, էլի, դա իրանց արտաքին քաղաքականության ֆանտաստիկ, խայտառակ ձախողումների հերթական արձանագրումն է։ Հ1-ի եթերները։ Հ1-ի եթերները դա ինչ, Հ1 չի արդեն, ես իմ այս ընթացքում Թուրք TV ա եղել, հիմա Նացի TV ա դառել։ Առհասարակ կարելի ասել, որ եվրոինտեգրացիան վերածվել է եվրոիմիտացիայի, իսկ ռուսաֆոբիան ռուսոֆրենիայի այլևս։ Ազգային ժողովի Ուզում եմ հասկանամ Հ1-ը հաջորդ ինչի է փոխակերպվելու։ Թուրք TV դառել է, Ազ TV դառել է, հիմա Նաց TV ա դառել, հետո ինչ է դառնալու։ Վերջին օրերին ազգային ժողովում պարբերաբար ՔՊԱ-ականների, այսպես ասած, ջղաձգման դրվագներ ենք տեսնում։ Տեսեք, Ինչով եք պայմանավորում։ Երևի լավագույն դեպքում Չեխովն է, հա, Չեխովն է ժամանակին ասել, ասում է, չես կարող կեղտից պահանջել, որ նա կեղտ չլինի։ Բայց դա շարունակությունն է այդ ֆրազը։ Նաև ասում է, չես կարող մեղադրել ոսկու ձուլակտորին, որը կյանքի բերումով հայտնվել է ցեխի մեջ։ Ես էլ եմ ընդդիմադիր գործընկերներին աջակցում։ Ստերեցուն շնորհակալություն։ Չի կարող, միստերի։